Վերջին շրջանում սոցցանցերում ինչ կեղծ լուրերի եք հանդիպել։ Եվ քաղաքական եմ տեսնում, եւ սոցիալ-տնտեսական եմ տեսնում։ Հանդիպում եմ երբեմն, օրինակ, այս վերջերս, չգիտեմ, ասում էին ինչ-որ ուղղաթիռ սահմանից թռել։ Վերջին շրջանում, օրինակ Մակրոնի այցի հետ կապված, տարբեր կայքեջերում մենք տեսնում ենք տարբեր մարդկանց Մակրոնի հետ նկարներ, Մակրոնի հետ հացկերույթներ, որոնք իհարկե կեղծ են։ Համեն ընտրությունների հետ կապված կարելի է ասենք ուշադիր նայել եւ լիքը հաստատ կեղծ լուրեր կեղնին հանձնեց հողերը։ Ասենք Զատիկի հավգիթի թանկացման լուրը կամ չկա հավգիթ ընդհանրապես, որը մարդիկ աժոտաժի են, վերածվում, դա ասենք ավելի շատ է շրջանառվում, քան ասենք իրական ինչ-որ մի ավելի լուրջ ինֆորմացիա։ Օրինակ վերջին շրջանում տեղեկատվություն էր տարածվել, որ ռուսական ռազմաբազան պետք է հանեն Գյումրիից, որը ինձ թվում է կեղծ է։ Ինչ նպատակ են հետապնդում ֆեյքերի հեղինակները եւ ինչ ազդեցություն կարող է գործել կեղծ տեղեկատվությունը անհատի հանրության վրա։ Ֆեյք լուրերի հեղինակները հետապնդում են մեծ լսարան ունենալու ակնկալիք եւ ֆեյք լուրերը շատ բացասաբար են անդրադառնում մարդկանց անհատի հասարակության վրա, մարդկանց մոտ առաջանում է խուճապ, վախ։ Կարող է մարդու մոտ վախ առաջացնել, պանիկայի մեջ գցի մարդուն ֆեյք լուրը, նայած ինչ ֆեյք լուր է, էլի։ Եթե սխալ, այսինքն հանրությանը սխալ տեղ է ուղղորդում, իրանք սխալ որոշումներ կկայացնեն։ Եվ երկիրը ավելի շատ հետընթաց կարձանագրի, քան առաջընթաց։ Բազմագին նպատակներ ունին իմ կարծիքովս ավելի շատ խառնագություններ են։ Թույլ տեղ է եւ որտեղ որ մարդը անգետ է կամ չի ուզում ինչ-որ բան նորը սովորել կամ վերլուծել, հենց այդտեղ էլ խոցելի է դա։ Երբեմն ես նկատում եմ նաև մարդկանց, այսպես ասած, աչքին թոս փչելու այդ միտումը, երբ որ շեղում են իրականությունից։ Հատկապես որ ժամանակահատվածում է ըստ ձեզ ակտիվանում կեղծ տեղեկատվության հոսքը։ Քաղաքական իրադարձություններից առաջ, մեծ իրադարձություններից առաջ իրականում տեսեք վերջերս Մակրոնի ժամանումն էր Գյումրի միգուցե նման իրադարձություններից մեծ իրադարձություններից առաջ իհարկե ակտիվանում է Հիմնականում մեծ միջոցառումների ժամանակ, երբ որ ինչ-որ մի հատ մեծ իրադարձություն պետքա լինի, երկրում ֆեյք լուրերն էլ միանգամից սկսում են արդեն շատանալ։ Պատերազմական ժամանակաշրջանում, ընտրությունների ընթացքում, նախընտրական շրջանում, ինչպես նաև հիվանդությունների տարածման շրջանում ինձ թվում է։ Թե քաղաքական գործընթացների ակտիվացման ժամանակ է հիմնականում ընտրություններից առաջ էլի մարդկանց ինչ-որ ուղղորդել, ինչ-որ տեխնազոյի կամ կուսակցության օգտին քվեարկելու համար։ Իրանք այդպեսի ուղղորդումներ են անում մարդկանց եւ այն մարդիկ, որ մեդիա այսպես գրագետ չեն, շուտ են այսպես ընկնում այդ թագարտը։ Հիմնականում որ երկրներից են հայկական հարթակներ ներմուծվող ֆեյքերը։ Այսպես ասենք Հայաստանին վատը կամեցող երկրներից պետք է լինեն բնականաբար։ Հիմնականում դե պետք է թուրքա-ադրբեջանական ինչ-որ լրահոսներից լինի։ Ամենաառաջի հերթին հենց մեր երկրի մեջ է, մեր երկրից է այդ ֆեյք լուրերը սկսվում։ Թշնամի երկրներ ունենք, ոնց էլ չլինի, կլինեն։ Ավելի շատ երևի Ադրբեջանն է ֆեյք լուրեր տարածում եւ մեր բարեկամ Ռուսաստանից ինչ-որ ուժեր, որոնք շահագրգռված չեն, որ Հայաստանը ինքնուրույն քաղաքականություն վարի։ Մենակ Ռուսաստանը չէ, շատ կան։ Եթե մի կողմ թողնենք եւ հաշվի չառնենք մեր տեղական կայքերի ապատեղեկատվությունը, ապա ինձ թվում է մյուս ապատեղեկատվության հոսքը, ներհոսքը կամ, չգիտեմ, այս դեպքում արտահոսքը գալիս է մեծ թշնամի երկրներից։ Կեղծ տեղեկատվություն ամեն տեղից էլ կարող է գալ։ Ինչպես եք տարբերում կեղծ էջը իրականից։ Բաները, որոնք որ լինքով է ու տալիս է, թե կոմենտներում նայեք, այդ դրանց չեմ հավատում։ Վայ, տեսակ ինչ եղավ կամ չգիտեմ ինչ այդպիսի լուրեր շատ են լինում։ Ինչ որ նկարներ են գցում, սենսացիոն վերնագրեր դնում, դրանց չեմ հավատում։ Միանգամից աչք ծակող, ինչ-որ ուշադրություն կամ ինչ-որ, այո, սենսացիա, աննախադեպ մի հատ իրադարձություն, նման բաներով են աչք ծակում, որ միանգամից մտնես ու նաև լուրը, միանգամից տեղադրվում է հենց իր մի քիչ կրճատված տարբերակով, իսկ իրական լրատվամիջոցները կարող է մեկնաբանությունում տեղադրեն ուղղակի հղումը։ Սենսացիոն վերնագրեր են տեղադրում, տարօրինակ նկարներ են տեղադրում, խոշոր տառերով են գրում վերնագիրը։ Իմ բանականությունը արդեն ինձ
Հուշում եմ, ես էլ ուշադիր լսում եմ ներքին ձայնին, թե սարկած է, թե իրական։ Հենց հարևան կամ կողքի մարդն էլ կարող է ինչ-որ բան ասել, դի կարողանաս քո մեջ վերլուծել, որն է ճիշտ, որը սխալ։ Անհայտ ծագում ունեն, անհայտ լուրի հեղինակը չկա, այսինքն ինչ-որ բամբասանքների հիման վրա իրանք լուր են սարքել եւ տվել են որպես իրական լուր, հա։ Իսկ մեդիա գրագետների խորհուրդ կտամ, որ իրենք տարբեր կայքերից ստուգեն նույն ինֆորմացիան, եթե բոլորը հեղինակավոր ավելի շատ կայքերից, որոնք որ տարիներ շարունակ ապացուցել են իրանց հեղինակությունը, վստահելիությունը եւ այլն։ Ով եւ ինչպես պետք է պայքարի այդ չարիքի դեմ։ Կարծում եմ դրա դեմ բոլորս պետք է պայքարենք, թե կառավարությունը, թե ժողովուրդը, բոլորը։ Յուրաքանչյուր ոք ինքը պետք է սկսի պայքարել կեղծ տեղեկատվության, ապատեղեկատվության դեմ եւ պետք է լինեն կառույցներ, հասարակական կազմակերպություններ, որոնք պետք է զբաղվեն հենց այս գործով։ Մարդը, որը պետք է ինքը տիրապետի մեդիա գրագիտությանը, այսինքն պետք է գիտի նա որն է ճիշտ լրատվամիջոց, որն է fake լրատվամիջոց։ Ավելի շատ հանրությանը պետք է մեդիա գրագիտությունն ավելի շատ գիտելիք, ինչպես տարբեր իրական լուրը եւ fake լուրերը, եւ նույն ինչպես ասեցի, տարբեր տեղերից իրանք ստուգեն ինֆորմացիան։ Այդ անվտանգությունն էլ պարզ է անվտանգության աշխատակիցները, քանի որ իրանք են ստացնել մեր խաղաղ օրը Ուղղակի զգոն լինելով կենտրոնանալ ճշմարտության իրավացիության վրա